Հա, դե իրանք իրանց страховка-ն են փորձում անեն։ Հիմա Ներողություն, մի վայրկյան։ Մի վայրկյան մի հատ բարձրախոսը միացրեք, էլի, բարձրախոսը միացրեք, ես մի հատ բարձրախոսը միացնեմ, փաստաբանի հետ խոսեք, էլի։ Փաստաբանի հետ ընդես խոսեք։ Ընդես տեղում։ Դե մի հատ ներկայացեք, ով եք դուք, հարգելներս, մի հատ կասեք դուք ով եք։ Քաղաքացիական հագուստով եք, դուք ով եք։ Ոնց անջատեք։ Հարգելիս, մի հատ կներկայանաք դուք, քաղաքացիական հագուստով եկել եք։ Իջնելու եմ, ուղղակի մի բան իջնելու եմ, հիմա երկու վայրկյան էս կողմ, երկու վայրկյան այն կողմ, իջնելու եմ, խցիկ Բայց իրանք ներկայացան, Տեր Փառեն։ Մի հատ ասեք, թող ներկանան վկայականները։ Համազգեստով են, մայոր։ Ոստիկանության համազգեստով են։ Իսկ բերման որոշում ունեն իրենց մոտ, բերման մասին որոշում ունեն։ Ցույց տվեք բերման որոշում։ Թողեք, թողեք, ես իջնում եմ, ձեռ մի տվեք։ Ձեռ մի տվեք, ձեռ մի տվեք։ Որոշում չեն ցույց տալիս։ Որոշում չեն ցույց տալիս եւ խոչընդոտում են ձեր փաստորեն պատարագի, դուք ասեցիք չէ՞ որ պատարագի եք գնում, ծեսի եք գնում։ Ամոթ, որ ամոթը մի բան արեք։ Ժողովուրդ ջան, ինչ է նշանակում։ Ձեր ծառայությունը հարգանք, բայց Բայց ծառայություն պատարագը մարդիկ սաղմոսավոր սպասում են։ Ոչինչ։ Եկեք։ Ինչ անեմ, պարոն Զորաբյան։ Տեր Փառեն, Տեր Փառեն, իրենք որոշում ձեզ ներկայացնում են, վկայական ներկայացնում են ձեզ։ Ասում այնտեղ կներկայացնեմ։ Այնտեղ ոնց կնե, վկայական ներկայացրել են Տեր Փառեն ձեզ։ Վկայական։ Կապ չունի, թող վկայական ներկայացնեն, պարտավոր են վկայական ներկայացնել։ Հիմա ասում որոշումը ներկայացնում։ Ներկայացրեք գնանք։ Թող որոշումը ներկայացնեն։ Որոշումը խնդրում, ներկայացրեք գնանք։ Ես չեմ ասում չեմ գա։ Ձեզ ծանոթագիր ա տրվել, չեք ներկայացրել։ Հիմա իրավունք ունենք ձեզ հարկադրաբար ներկայացնելու, բայց խնդրում եմ, եկեք նստեք մեր մեքենա, հա։ Անչի։ Ճիշտ է, էլի։ Մինաս մի արա, Մինաս։ Ինչ եմ անում։ Տեր Փառեն ջան, Տեր Փառեն ջան, տեսեք, դուք իրավունք ունեիք հարգելի պատճառ նշելու, որը արել ենք։ Մենք դեռ քննչական մարմնի պատասխանը չունենք։ Իրանք երեկ ստացել են, այո։ Պատասխան ենք, բա դիմում են գրել, եղբայրս։ Ցույց տվեք։ Թող որոշումը ցույց տան, իրանք որոշում չունեն, վստահ եմ։ Որոշումը ցույց տվեք։ Հեռախոսով են ցույց տալիս որոշումը։ Ինչ որոշում ա դա։ Չգիտեմ, հիմա չեն ցույց տվել, մի հատ ցույց տան նայեմ։ Չեն ցույց տվել, որ ասեմ։ Դե թող մի հատ ցույց տան։ Մի հատ ցույց տվեք, մի հատ ցույց տվեք, նայենք, գնանք։ Հա, ես չեմ վիճում, նա Միջև նայեք, եղբայր, ասեք, ինչպես գնում։ Նստելուց առաջ ցույց տվեք։ Չէ, հիմա ցույց տվեք, գնանք, ես չեմ ասում չէ։ Ցույց տվեք, խնդրում եմ, որոշումը, գնանք։ Ես էլ իմ, մենք դիմել ենք, դիմում ենք քննչական մարմնին։ Եղբայր, հա, նայեք, ես չեմ վիճում, չեմ ասում չեմ գալիս, որ ստիպելով տանեք, էլի։ Դրա համար Դրա համար ես սահմաններում հասկանում եմ։ Բան ասեմ, հա։ Խնդրում, ասեք։ Ձեր ծառայությունը հարգելով, տեսեք, ոչ կպտում ենք ձեզ, ոչ բան։ Խնդրանքի կարգով իջեք, մեզ է անհարմար Դե ես էլ ասում եմ, տղեկ ջան, ես էլ ասում եմ, խնդրում եմ ձեզ, որոշումը ցույց տվեք, ես իրավունք ունեմ, չէ՞։ Որոշումը ցույց տվեք, գնանք։ Մենք մեր հիմնավոր պատճառն ասել ենք, մենք այսօր Սաղմոսավանքում, դենա նշխարքը, պատարագի զգեստները դրված, եղբայրներ ջան։ Մի վայրկյան, հեռախոսը։ Դա անջատեք, բան ասեք, հետո կգնանք։ Խոսում եմ ես, բան, փաստաբանիս հետ, ինքը իրավունք չունեմ խոսեմ, եղբայր։ Մի րոպե կարամ ես ձեզ հետ խոսամ։ Իմ հետ կարող եք շփվել հեռախոսով։ Չէ, առանձին, բայց ինչ ունեք խոսալու։ Ես փաստաբանի հետ եմ խոսում, եղբայր։ Փաստաբանի ներկայությամբ։ Ես փաստաբանի հետ խոսում եմ։ Փաստաբանը ինձ հետ է։ Հա։ Հիմա ձեզ որոշումն եմ, որի հիման վրա։ Հա։ Բայց որոշումը առհասարակ Տեր Փառեն է իմ անունը, ես Սաղմոսավանքի հոգևոր հովիվն եմ ու գնում եմ Սաղմոսավանքում պատարագ անելու։ Ձեր անունը կասեք։ Իմ անունը Տիգրանն է։ Տիգրան ջան, ես գնում եմ Սաղմոսավանք պատարագ անելու։ Մենք դիմել ենք քննչական Երեկ ենք դիմել, մեզ ամսի 23-ին, որ կար ծանրությունը 24-ին են բերել, մենք եղբայր փաստաբանն է, համարեք փաստաբանը իմ ընկերն է, կողքս կանգնած է, ինչ տարբերություն, հեռախոսով է թե չէ, գաղտնիք չունեմ։ Այսինքն ես ոչ վիճում եմ ձեզ հետ, ոչ ասեմ, չէ, էսը սխալ եք անում, բան, այդ իրավունք էլ չկա։ Ես էլ ձեզ ասում եմ, մենք ներկայացրել ենք մեր հիմնավոր պատճառը։ Ձեր ծառայությունը մենք հարգում ենք։ Մենք գնում ենք պատարագ մատուցենք, մենք չենք ասում չենք գալիս։ Մենք ասում ենք խնդրում ենք, ժամկետ տվեք ծանրություն, մենք գնանք երկուշաբթի, երեքշաբթի, ձեզ տանը ավտոբուս գնալու ենք։ Բայց անվիճելի, անդե ձեզ ինչ պետք է։ Ձեր անունը։ Անունս Հայկ է։ Հայկ ջան, մի հատ ձեզ ասեմ հետո, եթե ինչ-որ բողոք հետո կունենաք, հարց չկա, կարող եք բողոքեք, Արդեն Հայկ ջան, ես բողոք է, եղբայրս, ես գնում եմ Քրիստոսի մարմինն ու այստեղ բաշխեմ իմ հավատացյալ ժողովրդին, ցավը տանեմ, հիմա էլի ոչնչացում է։ Էլի, Էլի ոչնչացում է, ես չեմ ասում, հիմա կարա քաշքշեք, ես դուք չեք անի, ես գիտեմ, քրիստոնյա տղերք եք, դուք եմ ես սրտակ ես։ Բարձրախոսի վրա խոսեք։ Կներկայանաք ոստիկան, նա ձեր անուն ազգանունը կասեք։ Բարև ձեզ։ Ես փաստաբան Արա Զորաբյան եմ, ձեր անուն ազգանունը կասեք։ Լսում եմ ձեզ։ Հիմա իմ մոտ որոշումը կա, հեսա կներկայացնեմ։ Հա, ձեր անուն ազգանունը կասեք, խնդրում եմ։ Հարկադրաբար որոշելու որոշում։ Չէ, անուն ազգանունը ձեր կասեք, ես ներկայացա։ Տիգրանն է, ազգանունս Խաչատրյան։ Խաչատրյան, իսկ դուք որ բաժնից եք, որ ոստիկանության որ մասից եք։ Էդի որ ստեղ ելնեք կներկայանամ, հիմա եկեք ավելի Լավ։ կոնկրետ ասեմ, որոշումը կա, ես հիմա ներկայացնում եմ ձեր տեր Փառին, ինքը նայում է ու ինքը մեր հետ գալիս է։ Չէ, ինչ որ հարկադիր որոշման մասին է։ Հա, հա, հարկադրաբար ներկայացնելու։ Եվ դե կարդացեք, ինչ է գրած որոշման։ Նկարած եք, չէ՞, ցույց տալիս։ Օրենքով կա։ Օրենքով, այո։ Օրենքով հեռախոսով կարող Այո։ Այո։ Հա։ Ես գիտեմ որ էլեկտրոնային տարբեր որոշում։ Տեսեք, նայեք, ձեզ ասեմ, Տեր Փառենը հիմա գնում է ծես կատարելու։ Դուք հիմա խոչընդոտում եք ծեսի կատարումը, որը պատկերացնում եք ինչ մեծ վնաս եք հասցնում, ոչ միայն եկեղեցուն, այլ նաև քրեական օրենսգիրք եք խախտում։ Պատարագ է մատուցելու Տեր Փառենը։ Դուք հիմա խանգարելու եք, խոչընդոտում եք իր ծեսի կատարմանը։ Եվ այդ Որտեղ է պատարագ մատուցելու։ Սաղմոսավանքում է մատուցելու, ոչ թե Հովհաննավանքում, հանգիստ եղեք, ինքը Հովհաննավանք չի գնում։ Եթե դա ձեր նպատակ, ինքը Սաղմոսավանք է գնում։ Դրա համար մի խանգարեք, արհեստական քրեական օրենսգրքի հոդվածի հետ խնդիր մի ստեղծեք ձեր համար։ Ինքը, նայ, գնում է ծես կատարելու Սաղմոսավանքում։ Կարող եք իր հետևից գնալ, տեսնեք, որ Սաղմոսավանք է գնում։ Եղավ, ոստիկան։ Հեռու գնաց, ոնց որ։ Լավ, լավ, կգնաք խոսի։